Ներկայումս Արցախի բնակավայրի հանձնման հերթական փուլն ենք ապրում։ Օգոստոսի 25-ին վերջնականորեն հանձնվում են Բերձոր և Աղավնոն։ Բնական հարցադրում կա՝ ուր է ընդդիմությունը։ Անգամ հասարակական շրջանակներում կան կոչեր գնալ և պաշտպանել Բերձոր և Աղավնոն։ Դաշնակցությունը նշվում է նաև, որ ունի այդ փորձը։ Նախ ուզում եմ հստակ հիշեցնել, որ դեռևս հունիսի վերջի մեր հանրավակում մենք շատ հստակ անդրադարձել ենք Հայաստան-Արցախ կապող այլընտրանկային ճանապարհին, Աղավնոյի, Բերձորի, Սուսի և մեր համայնքական մյուս բնակավայրերի խնդրին։ Այս հարցը, այն որ ասում են ուր են չեք խոսել և այլելի, ուզում եմ պարզապես մի հատ որոշների հիշողությունը թարմացնել։ Այս հայտարարությունը հանրահավաքում անելուց հետո Հայաստան և պատիվունեմ խմբակցությունների պատգամավորները մեկնել են Արցախ տեղում իրավիճակին ծանոթանալու։ Դա եղել է հուլիս ամսին։ Գնացել ենք Արցախ, հանդիպել ենք Արցախի խորհրդարանի 5 քաղաքական ուժերին, անվտանգության խորհրդի քարտուղարին, եղել ենք Մարտակերտում, Մարտունիում, Ստեփանակերտում, իրավիճակին ծանոթացել ենք։ Վերադարձել ենք Երևան հանրահավաքին, ես ծավալուն ելույթ եմ ունեցել այդ խնդրի հետ կապված, որ վտանգի տակ է, որ կա հանցավոր պայմանավորվածություն Հայաստանի, Արցախի իշխանությունների և Ադրբեջանի իշխանությունների միջև։ Սա հանցավոր պայմանավորվածություն է։ Մինչև հիմա շատ հստակ ասում եմ, ինչ գրավոր կամ բանավոր պայմանավորության վրա այս գործընթացը տեղի ունենում։ Ակնայտ է, չէ՞, որ Սրանք Ալիևի հետ պայմանավորվել են և Ադրբեջանի իշխանությունները այդ ճանապարհը սարքել են։ Կա գաղտնի պայմանավորվածություն, հանցավոր պայմանավորվածություն ժողովրդի թիկունքում։ Հանրահավաքին այդ մասին շատ հստակ խոսել են։ Խոսել են կոմունիկացիաների խնդրի մասին, որ մնալու է թշնամու տիրապետության տակ, ու բազմաթիվ խնդիրների մասին։ Այս ամեն ինչ կանխելու մի տարբերակ կա՝ սրանց հեռացնելը։ Հիմա ես տեսնում եմ, որ երբեմն հայտարարություններ կա, որ ընդդիմությանը մեղադրում են Աղավնոն հանձնելու մեջ։ Ընդդիմությանը կարան մեղադրեն սրանց մինչև հիմա չեռացնելու մեջ։ Անգամ ծառայության են տանում Անդրանիկ Չավուշյանն են։ Ահա, այս արդեն վերջի սրիկայությունը։ Ես ծանոթ եմ նաև մամուլի այդ հոդվածին, որ դաշնակցական գյուղապետ Աղավնոն հանձնում է։ Հիմա ստեղ պետք ասել այս սրիկաներ, որ դաշնակցությունը այդ գյուղը կառուցեց, որ Անդրանիկ այդ գյուղը նոյեմբերի 9-ից հետո պահում էր, դուք ուր էիք, դուք այդ գյուղի տեղը նույնիսկ չգիտեիք։ Նոյեմբերի 9-ից հետո ես եղել եմ Աղավնոյում, Անդրանիկը ու մի քանի հոգով կարողացան պահել այդ օրերին գյուղը չդատարկվի։ Պահեցին այնքան, ինչքան կարողացան։ Տեսեք, բոլոր այն տեսակետները, որ տեսակետ կանդիմությունը թող ջոկատ կազմի, գնա Աղավնոն պահ։ Տեսեք, դաշնակցությունը իր ամբողջ գործունեության ընթացքում, դա ոչ թե մի, այլ ամբողջ պատմության ընթացքում է դա ցույց տվել, որ ինքը միշտ պատրաստ է հայրենիքի համար կռվելու։ Վերջին պատերազմի օրինակ մեր ժողովրդի աչքի առջև է եղել մեր մասնակցությունը, նվիրվածությունը։ Մենք արել ենք, հիմա էլ ենք պատրաստ դա անել։ Բայց եթե չկա կողքդ պետություն, դա արդյունք չի ունենալ։ Ամենափայլուն օրինակը, որ ձեզ բերեմ, 2020 թվականի պատերազմից հետո, երբ որ կամավորական ջոկատները, այդ թվում դաշնակցության Արամ Մանուկյան ջոկատը, Սյունիքի համայնքի ղեկավարների և Սյունեսիների հետ կազմակերպեն Սյունիքի պաշտպանությունը։ Եվ մեր սահմանները տեղադրված էին, դիրքավորված էին 25 կիլոմետր Սյունիքի սահմաններից հեռու։ Դեկտեմբերի 16-ին ըստ էության պաշտպանության նախարարը զինաթափեց, հետ կանչեց, երբ որտեղ հնարավոր չի երկու ճակատով կռվել, համ հայկան բանակի դեմ, համ թուրքական, որտեղ պահանջը եղել է շատ հստակ։ Գնացի ասել եմ, պետք է զինաթափվեք, որովհետև մենք ունենք պայմանություն, պետք է հանձնենք։ Հանձնեցին Կուբատլու, Զանգելան այդ շրջանները, որտեղ պատերազմը կանգնել էր այն դիրքերում, որտեղ այդ պահին մեր և իրենց զորքերն։ Իսկ նոյեմբերին, հունվարին գնացին և բանավոր պայմանավորվածությունը թղթավորվեցին և հանձնեցին այդ տարածքները։ Ինչ եմ ուզում ասել, եթե չկա պետություն, կամավորական ջոկատները, լավ, ով պետք է զինի այդ ջոկատներին։
Այսինքն, այս անկեղծ չեն են մարդիկ, ովքեր ասում են, որ կարայինք մենք գնային զենքով պաշտպանենք եւ չգնացինք։ Իհարկե պետք է պաշտպանենք, իհարկե պետք է ամեն ինչ անենք, բայց անհրաժեշտություն է, որպեսզի կողքդ լինի պետություն։ Երբ որ այդ պետությունը չկա, այս աշխատանքները արդյունավետություն չեն ունենալու։ Հիմա տեսեք, աղավնոն ամենազգացմունքային, նյարդային իրավիճակ, որը մարդկանց մոտ բերել է նոր հուսահատություն, հուսալեկություն, անզորություն, որտեղ իրենց աչքի առջև երկիրը գնումա ոչ մի բան չեն կարողանում անել։ Այս մեր ներքաղաքական լարվածությունը, այս ամեն ինչը գալիս է դրանից։ Դա նաև մեր մեզանից յուրաքանչյուրի մոտ է այդ ներվայնությունը, որովհետև արկանայք ու աչքի առջև հայկական ընտանիքներ իրենց տները վառում են։ Բայց գիտեք ինչ կա, այս շարունակվելու է։ Մենք պետք է շարունակ չպայքարենք հետևանքների դեմ։ Եթե մենք խելքի չգանք, չհամախմբվենք ու սրանց չվռնդենք, վաղը միսօր հավաքվելու ենք միասին Լացենք Տիգրանաշենի համար, ողբանք ստատուս գրենք, չգիտեմ, Տավուշի մարզի գյուղերի համար, ու այսպես շարունակ։ Այս պահին Արցախից կա արտագաղթ ու հսկայական։ Սրա համար Արցախի իշխանությունները անմիջական պատասխանատվություն են կրում։ Իսկ Հայաստանի իշխանությունները այս ամեն ինչի հեղինակն են։ Մենք ունենք ստեղ խնդիր Արցախի ժողովրդի կողքը կանգնելու, գնալու գիշեր-ցերեկ իրենց հետ աշխատելու, որտեղ հայաթափումից հետո ամեն ինչ ավարտվում է ու ճշտամին գիտակցաբար տանում է դրան։ Իհարկե մենք պարտականություն ունենք ու պետք է անենք։ Պարոն Սահակյան, եւ որպես ինչպես դուք ասացիք, պայքարը հասցնեք արդյունավետ ավարտի, արժանապատիվ խաղաղության օրակարգ հաստատեք, որովհետեւ ելք կա, ուրեմն ինչ անել, ինչ է պատրաստվում անել դիմադրության շարժումն առաջիկայում, կակտիվանաք թե ոչ սեպտեմբերից, եւ խորհրդարանում Փաշինյանին պաշտոնյան կանելու գործընթաց, հա, վստահության գործընթաց կսկսեք թե ոչ։ Ասեմ, որ սեպտեմբերի 2-ին մենք արդեն հրավիրել ենք հանրահավաք, այդ մասին վաղուց հայտարել ենք։ Ամենակարևորը այս պահին եւ այս փուլում, որ կա, դրա մասին շատ ենք խոսել, պետք չի հիասթափվել, պետք չէ նահանջել, պետք չէ որևէ պարագայում ընկճվել եւ հուսահատվել։ Սա շատ կարևոր է, որովհետեւ այս համատարած քարոզությունը, որ այլևս ոչինչ հնարավոր չի, դա մեզ չպետք է վերաբերվի։ Մենք պետք է հասկանանք, երկիրը վտանգի տակ է, որևէ պարագայում հետքայլի որևէ հնարավորություն չկա։ Ես այս օրինակն եմ բերել։ Եթե պատերազմի ժամանակ տեսնում ես, որ մարդը չես կարողանում հաջողության ավարտին հասցնել, առնվազն այս փուլում կամ այսպես ձևակերպեմ, եթե տեսնում ես մարդը երկարում է, պետք է ոչ թե զենքերը վայր դնել եւ փախնել կամ նահանջել, պետք է մոբիլիզացնել ուժերը, կենտրոնացնել ռեսուրսները եւ շարունակել մարտը մինչեւ հաղթանակ։ Եթե պայքարը երկարում է եւ տևական պայքար եւ վերացում, եթե կարճ ժամանակում ենք չկարողացանք մեր առջև դրված խնդիրները լուծել, պետք է ֆիքսենք այդ խնդիրները, որոնց մասին ես հիմնականում բանաձևաց արտահայտվեցի, լուծենք դրան եւ գնանք հաղթանակի։ Ես հավատում եմ այդ հաղթանակին։ Մենք հավատում ենք եւ դրա համար պատրաստ ենք անելու ամեն ինչ։ Սեպտեմբերից մենք բնականաբար մեծ թափով սկսելու ենք պայքարը։ Մարտավարության փոփոխություններ լինելու, այսինքն առնվազն սեպտեմբեր ամսին մենք ամենօրյա 24 ժամվա ռեժիմով, ինչպես մայիս ամսին էր, այդ ռեժիմով չենք իջնելու երթեր, ցույցեր, բողոքի ակցիաներ անելու, ամեն օրվա մասին է խոսքը, բայց սա բնավ չի ենթադրում, որ ինչ որ օր ու ինչ որ հատվածում էլի չենք անցնելու այն ռեժիմին 24 ժամյա բողոքի անազանության ակցիաներ։ Բայց այսպես ձևակերպեմ, մենք այդ ռեժիմի մեջ մտնելու ենք ավելի կազմակերպված, ավելի ամրապնված, ավելի ընդլայնված եւ մեր առջև դրված խնդիրները լուծելուց հետո, որպեսզի այսպես ասեմ, պատրաստենք մեծ մարտի ու դրա համար պետք է նախապատրաստական լիարժեք բոլոր աշխատանքները անենք։ Մենք լուրջ հաջողություն ձեռք բերում ունեցել ենք, եւ որքան էլ փորձ են
նսեմացնել, փորձեն անուն կպցնել, չգնահատել, ակնհայտ է, դիմադրության շարժումը հայ ժողովրդի պատմության այս ճակատագրական փուլում կարևոր գործ արել։ Այս արած աշխատանքը պետք է արժևորել, կարևորել, գնահատել, բաց թողումներն ու թերությունները ֆիքսել, դրանց մասին չամաչել, չվախենալ, պարզ խոսել, շտկել դրան գնալ առաջ։ Այլ ճանապարհ ու այլ տարբերակ չկա։ Իսկ պաշտոնական գործընթացը ես մենտով այդ մասին ասացի, մենք ինչ որ մի փուլի մտնելու ենք այդ գործընթացի մեջ, բայց դա ձևական չպետք է լինի։ Մենք այդ process-ը սկսելու ենք այն ժամանակ, երբ որ նորից եմ կրկնում, դրա հաջողության հասնելու համար լինեն բավարար նախադրյալներ։ Տեսեք, որպեսզի եթե դեմ չեք նաև ամփոփենք, հա, ինչա պետք մեզ։ Այս իշխանությունը հերաշնելու համար նորից եմ կրկնում, կա երկու ճանապարհ. հրաժարական, պաշտոնանկություն։ Այս երկուսից որևէ մեկը հաջողության հասնելու համար անհրաժեշտ է համաժողովրդական լայն ընդվզում։ Մենք պետք է ոչ թե ասենք, դե լավ, ժողովուրդը դուրս չի գալի, ուրեմն ժողովրդի վրա մեղքը գցենք, եթե ժողովրդին չեն կարողանում ամբողջապես փողոց բերել, առնվազն նրանց, որոնք մի քանի 100,000 են, ովքեր մեր պես են մտածում, ովքեր գնահատում են, որ երկիրը վտանգի առջև է, սպառնալիքները օրեցօր մոտենում են յուրաքանչյուրի տուն, եթե չեն կարողանում այդ մարդկանց փողոց հանել, ուրեմն մենք խնդիր ունենք, ուրեմն ինչ որ տեղ ինչ որ բան սխալ ենք արել, մենք լուրջ հաղորդակցության պակաս ունենք։ Այս մարդիկ իրենց ֆեյքերով, իրենց քարոշճան մեքենաներով, հսկայական, թուրքական փողերով, պետական ռեսուրսներով մեր հասարակությանը շարունակում են պահել մոլորության, ստի և կեղծքի մեջ։ Այս պատը մենք պետք է կարողանանք ճեղքել։ Որտեղ ես չեմ հավատում, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրականում հասկանա ինչ է սպասվում մեր երկրին ու մեզ, ինքը փողոց դուրս չգա։ Հանուն իր ծնողների, հանուն իր որդու, հանուն գերեզմանների, հանուն իր բաղավորվա։ Մենք ստեղ դժվարություն ենք, պետք է այդ պատը ճեղքենք, պետք է բացատրենք, որ ստա ինչ-որ կուսակցության, առաջնորդի, անհատի պայքար չի, սա պայքարը հանուն հայրենիքի, հանուն Արցախի, պետք է իրենք համոզվեն, որ այս պայքարի մեջ մենք ազնիվ ենք, անկեղծ ենք, ստեղ էլ խնդիր ունենք։ Որտեվ նորից եմ ասում, ընդդիմադիր դաշն էլ այդքան հարթ ու միանշանակ չի, ստեղ էլ պետք է բյուրեղանա։ Այս խնդիրները լուծելուց հետո պետք է հասնենք հաջողության։ Ես կրկին առիթից օգտվելով մեր հայրենակիցներին կոչ եմ անում, որ չհուսահատվել, սա իմ համար շատ կարևոր է, չնահանջել, երբեք այդ անզորության զգացողությունը պետք է իրենք այդ դրանով չապրեն, հասկանան միշտ հնարավորություն կա։ Մենք 92 թվականին այնպես չի, որ ավելի լավ վիճակում ենք, քան հիմա, բայց կային անձիկ, մտան պատասխանատվության տակ և վիճակը փոխեց։ Վստահ եղեք, որ կարողանալու ենք, սրա համար պետք է գիշեր ցերեք աշխատել, ազնազով պայքար ու այդ պայքարի ընթացքում երբեք հետ չնայել։ Սրանք ով են, որ մարդիկ սրանցից վախենում են։ Պետք չի սրանցից վախենալ։ Այս ուժայինները, այս դատախազը, այս ԱԾ աշխատողները, այդ քննիչները, դրանք բոլորը պատասխան են տալու։ Ես մի անգամ ասել եմ, եթե սրանք հույս ունեն, որ հետ Նիկոլի նավի մեջ այդքան տեղ կա, ինքն էլ կփախտ, իրանց էլ կփրկի, սխալվում են։ Ոչ Նիկոլնա փախնելու, որտեղ չենք թողնելու, ոչ էլ մնացած, հաթաթ պատասխան են տալու։ Ոչ մեկ սրանցից թող չվախնա, դուրս գան փողոց, մենք էլ իբրև քաղաքական ուժեր պարտավոր ենք ազնազով նվիրված, առանց շեղվելու այս պայքարը տանենք առաջ։ Եթե պայքարը երկարում է, չեն հանձնվում, ավելի վճռական տրամադրվում են ու գնում առաջ։ Մենք սեպտեմբերից շատ ակտիվ բոլոր ուղղություններով կսկսենք մեր աշխատանքը։